Բար երեկո հարգելի հեռուստատիտողներ, եթե ու եսեմ և կրկին խոսելու ենք մշակույթից։ Այսօրվա հյուրս մի գեղեցկուհի աղջնակ է, ով բոլորովին վերջերս նորալիքից բերեց արժանի և բացարձակ հաղթանակ, Անահիտ Հակոբյան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Անահիտ, շատ ուրախ եմ հյուրս լինելու համար, ես շնորհավորում եմ ձեզ մեզ բացարձակ հաղթանակի առիթով։ Շատ շնորհակալ եմ, ես եւս շատ ուրախ եմ, որ գտնվում եմ ձեզ մոտ։ Պետք է ասեմ, որ իրավունք հեռուստաընկերությունը միակ լրատվական էր այն ժամանակ թերևս, երբ Անահիտի հաղթանակը անմիջապես լուսաբանեց, և շնորհակալությունս եմ հայտնում այդ առիթով նաև պարոն Գաբաջյանին, ով կարծես թե օգնեց մոստ հանդիսացավ ձեզ հետ կապ հաստատելու, դուք դեռևս գտնվում էիք Սոչիում։ Այո։ Թերևս սկսենք Անահիտ, 8 տարեկանից, ես գիտեմ, որ դուք 8 տարեկանից երգում եք և մասնակցում եք տարբեր մրցույթներին։ Այո։ Մանուկ հասակից սկսել եմ երգել, 3-4 տարեկանից սկսած, բայց պրոֆեսիոնալ վոկալով սկսել եմ զբաղվել արդեն 8 տարեկան հասակում, հաճախել եմ Ալեքսանդր Աջամյանի անվան երաժշտական դպրոցը, ժողովրդական երգեցողություն բաժինն եմ ավարտել, և այո, առաջին նախագիծը որպես այդպիսին, հեռուստանախագիծ, դա Աստղիկներն էր, Շանթ հեռուստաընկերության կազմակերպած, և այդտեղից արդեն սկսվեց ավելի ակտիվ գործունեությունների ճանապարհը, այո։ Անահիտ, ինչու երգիչ, ինչու երգչուհի, ձեր ընտանիքում կան մարդիկ, ովքեր զբաղվում են երգարվեստով։ Ընտանիքի անդամները բավականին երաժշտական են, բայց մենք չունենք երգիչներ և այլն։ Պապիկս խաղացել է թատրոնում, արվեստի մարդ է, այո։ Մեր գեների մեջ է, այսպես ասած, արվեստը, բայց որպես այդպիսին, այսինքն երգիչներ չեն ունեցել մեր ազգում, դանական հավաքների ժամանակ միշտ երգել եմ, ելույթ եմ ունեցել և բոլորը հիանում էին դեռ։ Եվ որոշեցիք շարունակել այդ ուղությամբ։ Այո, կարծում եմ դա ի վերուստ էր։ Ես համաձայն եմ ձեզ հետ, որովհետև ձեր տեսքը, ցավոք մեր հեռուստատիտողները չունեն այդ հնարավորությունը ձեզ ամբողջապես տեսնել, դուք իսկապես բեմի մարդ եք, և արտիստը պետք է լինի նաև այսպես էսթետիկ գեղեցիկ, ձայնը տեղին և այլն և այլն։ Շատ բարի, ուրիշ մրցարամրցույթներում մասնակցել եք։ Այո, դեռ շատ շատ մրցույթներ եղան Աստղիկից հետո, արդեն X-Factor, միջազգային մրցույթներ, Հայաստանի ձայնը նախագիծը, իհարկե, առաջին երկրորդ տեղեր, բայց 3 մայրիկի հետ, որ նստած նայում էինք պատվոգրերս, հիմնականում հաղթել եմ մրցույթները, շատ քիչ է եղել, որ այսինքն ունեք երկրորդ կամ երրորդ տեղ եմ գրավել, ու շատ ուրախ եմ այդ փաստի առ։ Մենք նույնպես ուրախ ենք, որ արժանի մասնակից ունեցանք նորալիքում, խոսենք նորալիքից։ Խոսենք։ Ինչպես որոշեցիք, որ դուք պետք է մասնակցեք այս տարի նորալիքում, և կարծեմ, եթե չեմ սխալվում, Էրիկ Անոն երգչի հետ դուք երկուսով էիք, չէ, անցնում այդ փուլը, և դուք անցաք փուլը։ Մի քիչ մանրամասնեք մեզ համար։ Ազգային նախընտրական փուլը տեղի ունեցավ Հայաստանում, և նախագծի ռեժիսոր Ալեքսանդր Լևզինը և Անաստասիա Մուխինան, երաժշտական պրոդյուսերը, եկել էին Հայաստան, և այստեղ մեր հայ արտիստների հետ մեկտեղ անցկացվեց այդ մրցույթը, այսինքն այն մասնակիցները, ովքեր տարիների ընթացքում մասնակցել են նորալիքին, Էրիկը, Սոնա Ռուբենյանը, Սոնա Շակելյանը և այդպես։ Այն մարդիկ, ովքեր ներկայացել են այդ մրցույթին և բավականին լավ են ներկայացել, նրանք էին ժյուրիի կազմում, նրանց հետ միասին, և հազարավոր հայտեր են եղել, ընտրվել էր 30 մասնակից, 30 մասնակցից ընտրվեց 2 մասնակից, որոնցից մեկը ես էի։ Գնացինք Մոսկվայի կիսաեզրափակիչ փուլ, և այնտեղ 2 օրերի արդյունքում պայքարից հետո ընտրվեցի ես։ Հրաշալի Անահիտ, հրաշալի։ Եկեք մի քիչ խոսենք կուլիսներում ինչ էր կատարվում, այդ շրջանը, ովքեր էին, ինչպես էին խոսում, ինչպես էին շփվում, կան լարվածություն, ինչ վիճակ էր, ավելի մանրամասն։ Գիտեք, ինձ մոտ ավելի շատ գեր պատասխանատվության զգացում էր, երկիրը պատվով ներկայացնելու, ըստ աժաննամուինս ներկայացնելու, և կարծում եմ ցանկացած մասնակից, երբ մասնակցում է ինչ-որ մրցույթի, պարտավոր է պատվով ներկայացնել, որովհետև դու չես ներկայացնում միայն քեզ, մի ամբողջ պետություն ես ներկայացնում։ Բնականաբար լարվածություն կար, բայց դա ավելի
հաճելի լարվածություն էր, այսինքն դա այն լարվածությունը չէ, որ դու պատրաստ չես մրցույթին կամ ինչ-որ թերի բաներ կան, չէ։ Դա հաճելի լարվածություն էր, որը կարծում եմ ցանկացած արտիստին ուղեկցող լարվածություն է, որը պետք է միշտ լինի։ Իհարկե, ես անգամ ասեմ ավելին, արտիստներ կան, կայացած մեգա արտիստներ, ովքեր ամեն անգամ բեմ բարձրանալուց այնպեսի հուզմունք են ապրում, կարծես թե առաջին անգամ են այդ բեմում լինելու։ Իհարկե։ Դա շատ առողջ իդեպ, առողջ զգացողություն է, միշտ տալիս է ավելի սթափ, ավելի պատասխանատու լինելու զգացողությունը։ Իսկ շփումը ու՞մ հետ շփվեցիք։ Իհարկե, մեծանուն երգիչների հետ, Ֆիլիպ Կիրկորով, Իգոր Կրուտոյ, Գազմանով, այնպիսի մարդիկ են, որ մանկուց հիացել եմ ես, եւ միշտ պատկերացնում էի, որ կգա մի օր, որ մի բան։ Իսկապես պատկերացրել եք երբևէ։ Այո, պատկերացրել եմ փոքրուց, եւ եթե ունես երազանքներ, նպատակներ, պետք է անդադար աշխատես, եւ վստահորեն կարող եմ ասել, որ միանշանակ կլինի։ Այդ հավատը սեփական ուժերի նկատմամբ շատ կարևոր է, բայց դրան պետք է գումարես անդադար աշխատանքը։ Իհարկե, միանշանակ։ Երեք երգ ներկայացրեցիք, երեքն էլ բարձր ցուցանիշներով, բայց ամեն դեպքում դուք կունենաք ձեր անձնական մոտեցում այդ երգերի նկատմամբ։ Որն էիք ավելի շատ հավանել, որն էր ձեզ ավելի հոգեհարազատ այդ երեք երգերից, և ում գրածներ։ Հայ երկինքը, խոսքերի հեղինակ Ավետ Բարսեղյան, երաժշտության հեղինակ Ռուզաննա Անդրեասյան, դա ուղղակի երգ չէ, դա երգ աղոթք էր, և այդ երգը իմ սրտում ուրիշ տեղ ունի։ Երրորդ երգը Մոյբուց, Սյուզաննա Թովմասյաններ երաժշտության և խոսքերի հեղինակը, այդ երգը ես շատ սիրում եմ, դա կարծես իմ անցած ճանապարհը լիներ, և այն ճանապարհն է, որը դեռ անցնելու եմ, բայց հայ երկինքը ուրիշ տեղ ունի իմ սրտում։ Անահիտ, կարող եմ ձեզ խնդրել մի փոքրիկ հատված կատարեք հայ երկինքից։ Իհարկե։ Այսպես ես ազնությամբ եմ ասում, ես իրեն չէի զգուշացրել այս մասին, պարզապես նոր մտքովս անցա։ Սիրո։ Ուրախ կլինի։ Հայ երկինքը նայիր, հենց ինքը իր ձեռքերով փորոպել, երգելով փողի պես, հերկում է հայի երկինքը։ Բրավո, բրավո, պիտի ասեմ, որ շաքաղեցնող է, այ դուք չեք պատկերացնում այդ վիբրացիան, չգիտեմ ոնց է հայերեն կոչվում, ես ոնց է զգում այդ ամբողջ ձեր մարմնի դողը, ամբողջ հրաշալի էր, և այո, պիտի հաղթեիք, այո, պիտի հաղթեիք։ Իսկ կար Անահիտ մրցակիցներ, որոնք շատ ավելի ձեզ բան էին անում, որ ուժեղ է, վայ կարող է իրեն ձայն տան, վայ կարող է ինքը ավելի առաջ անցնի բալերով, կար նման մրցակիցներ ունեիք։ Իհարկե, միշտ մրցույթին մասնակցելիս պետք է հաղթողի հոգեբանությամբ մասնակցես, բայց երբեք չթերագնահատես քո մրցակիցներին, որովհետև իմ կոլեգա ընկերները արդեն շատ-շատ տաղանդավոր էին, թե Մալտայի ներկայացուցիչը, թե Վրաստանի, թե Չինաստանի Գոնգշուանը, 35 տարեկան, արդեն հայտնի արտիստ է Չինաստանում, ով արդեն ունի մենահամերգներ, ճանապարհորդում է աշխարհով մեկ, բայց նորալիքը իր կյանքում ևս այն կարևորագույն մրցույթներից է, որ նա ցանկանում էր մասնակցել։ Իրոք, տաղանդավոր էին մասնակիցները, բայց մի այլ բան է, երբ դու փորձին շատ լավ ներկայանում ես, շատ լավ երգում ես, բայց կրկնակի անգամ կարևոր է, թե դու բեմում ոնց կներկայանաս, որովհետև էմոցիաները երբեմն խանգարում են մարդկանց, ու դու չես կարողանում ճիշտ ձևով քեզ ներկայացնել։ Ինձ մոտ ևս դա այդպես եղել է տարիների ընթացքում։ Դա բնական մարդկային է, այո։ Եվ տարիների ընթացքում ուղղակի շտկում ես, աշխատում ես, և ստացվում է արդեն, բայց բարդ է, իհարկե, մրցույթի մասնակցելը առհասարակ բարդ է։ Ես համաձայն եմ ձեզ հետ։ Գիտես, որ քո առաջ նստած է ժյուրին, և պետք է քեզ դատի։ Միայն այդ միտքը բավական է։ Արդեն բավական է, որ դու լարվես և էմոցիաները տեղին տան։ Անահիտ, ինչով էր պայմանավորված այն փաստը, որ դուք գնացիք մենակ ձեր ընտրած սիրելի տղամարդու հետ միայն, և ձեզ հետ չի եղել պրոդյուսեր, չի եղել PR մենեջեր, և այլն, և այլն, ինչու՞։ Դե, ի սկզբանե ես չեմ ունեցել պրոդյուսեր, մենեջեր, և այլն, ու այստեղից էլ, երբ ես գնացի, այսինքն ես
մենակ եմ եղել։ Ինձ հետ ինձ ուղեկցել է իմ ՆՋԴՀ-ը, բայց այդ ճանապարհը կարծես ես անցել եմ մենակ, որովհետև կոպիտ ասած չի եղել ինչ որ օգնություն կամ եւ այլն։ Ես այդ ամենը արել եմ ինքնուրույն։ Միշտից սկսած։ Այո, ես նախընտրում եմ մենակ անցնել այդ ճանապարհը, այդ բարթագույն ճանապարհը, բայց հետո այսպես կանգնել ու հպարտանել ինքս ինձնով։ Իհարկե շատ հաճելի է, երբ քեզ օգնում են, բայց ես իմ տեսակով այնպիսի մարդ եմ, որ ես չեմ սիրում թակել դռներ։ Անետ, տեսնում են, եթե գնում ես մրցույթ, կարող են, բայց նաև ես իմ տեսակով շնորհակալ մարդ եմ, դա միշտ ասում եմ։ Իմ երրորդ երգը գրել է Սյուզաննա Թոմասյանը։ Դրա համար միայն ուզում եմ շնորհակալություն հայտնել Թոմասյան Foundation-ին, Թոմասյան հիմնադրամին, բայց մնացած բոլոր ֆինանսական ծախսերը արել եմ ես ինքնուրույն։ Մենակ, այո, մենք ՆՋԴ-ին անպայման կանադառնանք, որովհետև դա շատ գեղեցիկ է, ծրագրի ավարտին կանադառնանք թերևս։ Ես ցանկանում եմ խոսել նաև ձեր հակուսներից, շատ գեղեցիկ եւ տարբերվող է ձեր հակուսները, նաև գիտեմ, որ շատ ծանր է եղել, որովհետև բնական քարերով է եղել վերջին հակուսը, եթե սխալվում ինչ պատմեք այդ մասին, միտքը ձերն էր, միտքը դիզայներին էր, ինչպես որոշեցիք եւ այլն։ Նախ ես մեծ շնորհակալություն ուզում եմ հայտնել ֆանտաստիկ տաղանդավոր դիզայներ եւ մարդ Արայիկ Գաբաջանին։ Ես շատ-շատ վստահում եմ նրան, նրա ճաշակին, եւ երբ նա լսեց երգերը, արդեն պատկերացնում էր, թե ինչ պետք է լինի, ինչ հագուստով պետք է ես ներկայանամ, որտեղ մարդը իսկապես տաղանդավոր է իր գործի։ Պրոֆեսիոնալ, այո, պրոֆեսիոնալ է իր գործի մասնագետն է, եւ ես շատ ուրախ եմ, որ մեր համատեղ համագործակցությունը ստացվեց, եւ վստահ եմ ավելի քան դեռ շատ երկար տարիներ մենք կաշխատենք իրար հետ, որովհետեւ նա ինձ կես բառից հասկանում է, նա ավելի լավ գիտի, թե ինչ է ինձ կգեղեցկացնի, ինչը ավելի էֆեկտիվ կլինի, եւ ես դրա համար խոնարհվում եմ նրա առջև եւ ասում եմ մեծ շնորհակալություն, որ իսկապես կարողացավ ինձ լավագույնս ներկայացնել այդ մեծ բեմում։ Ու նաեւ այո, նշել, որ առաջին հայ դիզայներն է Նորալիքի պատմության մեջ, որ ներկայացավ իր հագուստներով, որովհետեւ նման դեպք դեռ չի գրանցվել։ Այո։ Իդեպ ինքը մի գեղեցիկ արտահայտություն արեց, ասեց իմ գեղեցիկ հագուստները առավել գեղեցկացրեց Անահիտ իր տեսքով, իր մատուցմամբ։ Շնորհակալ եմ շատ, եւ կարծում եմ փոխադարձ է եղել ամեն բան, եւ եթե չգիտեմ, նա չլիներ, կարծում եմ չլինի նաև այդ շքեղությունը, այդ էֆեկտիվությունը բեմում, դրա համար ես շատ շնորհակալ եմ։ Անշուշտ։ Ես գնահատում եմ դա։ Ես նկատեցի, որ դուք ամբողջ ծրագրի ընթացքում միշտ շնորհակալ եք լինում, իսկ դա շատ կարևոր հատկություն է մարդու մեջ, մարդ պետք է շնորհակալ լինելու այդ զգացողությունը միշտ ունենա։ Անահիտ, խոսենք ՆՋԴ-ից, որովհետև այնքան գեղեցիկ է, ինչու հրեցիք իրեն ջուրը եւ դուք չգնացիք հետեւից։ Իրականում դա տեղի ունեցել 1 տարի առաջ, այդ ամուսնության առաջարկությունը տեղի ունեցել իմ ծննդյան տարեդարձի օրը։ Եվ իրականում ոտքը սայթակեց եւ ընկա ես, նա այնպես էր կազմակերպել, որ մենք միասին պետք է ջուրն նետվեինք ըստ սցենարի, որ վերջում պատմեց, բայց քանի որ ոտքը սայթակում է, ես բացարձակ չէի սպասում, տեսքիցս երևի թե կհասկանան մարդիկ, որովհետև արդեն վերնաշապիկով էի, ասպես այդ գեղեցիկ շքեղս գեստիս վրայից վերնաշապիկեր ու չենք մտածում, որտեղ ծնունդս արդեն ավարտվել էր, 11-ից կեսեր երևի, եւ երբ տեղի ունեցավ, իսկապես դա շատ ուրախանում ես։ Երբ սպասենք ամուսնությանը, դեռ չեմ կարող պատասխանել այդ հարցին, Աստված ինչպես կկամենա եւ ինչպես կտանի ճանապարհը, այնպես էլ կլինի։ Ես ամեն բան թողնում եմ Աստծո։ Անայ, մեզ դիտում են նաեւ այն տարիքի հեռուստադիտողներ, ովքեր որոշում են երգել կամ չերգել, որոշում են դերասան դառնալ կամ չի, այսինքն դեռ ընտրության շրջանում գտնվող հեռուստադիտողներ էլ մենք ունենք։ Եվ ես շատ կցանկանամ, որպես արդեն կայացած երգչուհի եւ բազում հաղթանակներ իր ուսերին կրող երգչուհի, ձեր խորհուրդը տաք այն սերնդին, ովքեր դեռ ընտրության առջև են կանգնած, ինչպիսին կլինի ձեր խորհուրդը։ Նախ ուզում եմ նշել, որ ամենասկզբում ծնողի դերը երեխայի եւ այդ սկսնակ արտիստի կյանքում շատ կարեւոր է, ուղղորդելը։ Շատ պատմություններ գիտեմ, երբ ծնողը չի թույլ տալիս երեխային շարունակելու այդ բեմական կյանքը,
ծնողական այդ էգոն թույլ չի տալիս։ Էգոն թե խանդը։ Խանդը նաև էգոն, երբեմն երեխային ինչ-որ բաներից պահելու, այսպես փայփայելու։ Բայց եթե մարդուն տրված է դա իվերուստ ու իսկապես նա տաղանդավոր է, ծնողը պետք է անպայման զբաղվի իր երեխայով։ Բայց գալիս է ինչ-որ մի տարիք, որ արդեն ամեն բան կախված է քեզանից, որովհետև իմ ծնողը եւս փոքր տարիքից ձեռքս բռնած, մայրս նրան անսահման երախտապարտ եմ լինելու մինչև կյանքիս վերջ, շատ բաներից իրեն զրկելով, ամենտեղ ինձ տարել է, բայց եկավ մի տարիք, որ արդեն ամեն բան կախված էր ինձանից։ Այո, ես այսինքն պիտի շարունակեի այդ ճանապարհը, որովհետև ճանապարհը հեշտ չէ։ Կան ցանկացած ոլորտ է դժվար, ինչ խոսք։ Չկա մի ոլորտ, որտեղ ամեն բան այսպես հարթ գնում է։ Անշուշտ։ Իհարկե, անշուշտ, բայց դու պետք է հստակ հասկանաս, ինչքանով դու սիրում քո մասնագիտությունը, բեմը։ Եվ ինչքանով ես պատրաստ շատ բաներից քեզ զրկելով, որովհետև երբ ես անդադար փորձերի եմ, պարապմունքների եմ, բարի փորձ, վոկալի դասեր եւ այլն, ես երբեմն շատ բաներից ինձ զրկում եմ, ես ընկերուհիներիս, ընկերներիս շատ հաճախ չեմ տեսնում, որովհետև նախ գալիս է ինչ-որ մի ժամային գրաֆիկ, որ ես այնքան հոգնած եմ լինում, որ ես պետք է ուղղակի գնամ քնեմ։ Լինում է ժամանակ, երբ իմ հարազատ մարդիկ կարող են ինձ չհասկանալ, բայց էներգիա չես ունենում այլևս, ուզում ես հանգստանալ, որ լիցքավորվես։ Բայց ես խորհուրդ եմ տալիս այն մարդկանց, ովքեր ուզում են ընտրել այս ճանապարհը, հավատան իրենք իրենց, եւ որ ամենակարևորն է միշտ քրտնաջան աշխատեն։ Ամենակարևորագույն գիծը արտիստի, երգչուհու կամ երգչի կյանքում դա ինքնակննադատ լինելն է։ Երբեք հողից չկտրվել, անկախ հաջողությունից, որովհետեւ ես իմ ցանկացած հարցազրույց, ցանկացած ելույթ նայում եմ ու ես հստակ հասկանում եմ, որ ես 1 տարի հետո կարող եմ ել ավելի լավ ներկայանալ։ Ու պետք է անդադար աշխատես, որովհետև սա մի process է, որ դու պետք է ինքնակրթվես, ինքնակատարելագործվես եւ անդադար աշխատես քեզ վրա, որ դառնաս լավագույն օրինակը քո։ Ու երբեք չմրցակցես մյուսների հետ, որովհետև դա անիմաստ է։ Եվ խանգարում է։ Իզուր է, դա խանգարում է, որովհետև նա նա է, դու ես։ Այո, վերջ։ Այսինքն նա ունի այն ամեն ինչը, ինչ որ դու ունես եւ հակառակը։ Այո։ Դրա համար հասկանալով քո առավելությունները, թերությունները նաև գիտակցելով, քայլերդ հաշվարկելով պետք է գնաս առաջ։ Իհարկե ճանապարհին լինում են սխալներ, բայց այդ ամեն ինչից պետք է դասեր քաղել եւ գնալ առաջ։ Գիտեք ինչ, Աննա, այդ շատ ճիշտ եք խոսում եւ ես շատ բարձր եմ գնահատում, առավել բարձր հիմա դուք ինձ համար դարձաք ձեր մոտեցման պատճառով։ Դա ցանկացած բնակավարում, դա կլինի երկարվեստ, իհարկե, դերասան, ժուրնալիստ, սպորտսմեն, բոլորին կապ չունի, ինքնազարգացումը, ինքնակրթվածությունը, որը ամեն օր պիտի կատարվի, դա շատ կարևոր է մարդու կայանալու գործում։ Երբ որ դու մի անգամ կայացար եւ ձեր ասած աստղայինը տանումա, ու դու մնում ես նույն դիրքում, կարիերատ ավարտվում է դրանով։ Այդ բայց սկսած ավարտվում է դրանով։ Այո, իմ ծանոթների շրջապատում ունեցել եմ նմանատիպ դեպքեր, հաղթանակներ, երբ մարդիկ գալիս են ամիսներ շարունակ վայելում են իրենց հաղթանակը։ Գիտեք, ես չեմ հասկանում հաղթանակ վայելելը ինչ է։ Դա քո քրտնաջան աշխատանքի արդյունքն է։ Եղավ, շնորհակալ ես։ Եվ ասում ես, այո, արդեն ես ինքնաթիռից իջել եմ եւ մի անգամից գնացել եմ Նազենի Հովանեսյան մոտ հարցազրույցի եւ շարքը սկսվել է։ Այսինքն ես կարող էի գնալ, հանգստանալ, որովհետեւ այնքան հոգնած էի ու հիմա եւս գերհոգնած եմ, որովհետեւ այդ տաժանակիր փորձերը իսկապես այսպես էներգիաս տարել են վերջնականապես։ Բայց ես եկա ու գնում եմ հարցազրույցների ու սիրով եմ գնում բնականաբար, որովհետև ես գիտեմ, որ մարդիկ ուզում են լսել, իրենց հետաքրքիր է, թե ինչպես այնտեղ եղավ այդ ամեն ինչը, իմ անցած ճանապարհը, դրա համար ես մեծ սիրով տալիս եմ հարցազրույցներ։ Մենք լրագրողներս դա գնահատում ենք։ Անա, այդ Ֆիլիպ Կիրկորովը այդ ինչ արեց, ինչ էր դա նշանակում։ Մի այլ հարցազրույցում, որը տարիներ առաջ եղել, վիրավորում է հայ լրագրողին։ Դաներ հետո ասում, որ ինքը հայերի հետ կապ չունի, այնուհետ ասում, որ իր արմատները հայ են, արդեն ձեր այդ շրջանակներում։ Էդ ինչ եղավ, էդ ինչ էր անում։ Ինքը փորձում էր ասել, որ այս գեղեցկու հին, այս տաղանդավոր երկչուհու գեներից ես էլ ունեմ, թե ինքը իսկապես հիմա որոշել է, որ հայի գեն ունի։ Դե ես չեմ սիրում մեծամտությունը, չեմ ցանկանա մեծամիտ թվալ, բայց պարոն Գաբաջյանը ասել քո ելույթը այնքան լավն էր, որ նա
հիշեցի։ Գեները հպարտացավ իր, այո։ Եվ շնորհակալ եմ իսկապես նման խոսքեր լսել։ Շատ գեղեցիկ խոսքեր էին ի դեպ, մենք ես ինքս շատ լավ զգաց ինձ որպես հայ, բայց հուսամ կեղծ չի, հուսամ վաղը մեկ այլ առիթով ինքը այլ կերպ չի մոտենա։ Չի գիտեմ դասել եք տեսանյութը, թե ոչ, բավականին բուրըն ընդունելություն տեղի ունեցավ։ Օդանավակայանում արդեն իսկ, օդանավակայանում և այդ ամենը կազմակերպել էր Արայիկ Գաբաջյանը, ես նրան ուզում եմ մեծ շնորհակալություն հայտնել, որովհետև շատերը ասում են, ու պետությունն է դա կազմակերպել, ոչ, պետությունը բացարձակ ոչ մի բան չի կազմակերպել, դա կազմակերպել է շատ հարազատ մարդը, ես իրեն շատ-շատ շնորհակալ եմ։ Շատ հաճել էր, ես իրոք չէի սպասում, որ նման կերպով կլինի ամեն բան ու իրոք շատ-շատ հաճել էր, շատ այսպես շոյվել էի։ Գիտեք ինձ համար ինչն է արժեքավոր, երբ կողքիդ մարդիկ գնահատում են քո արածը և ներկայացնում են պատշաճ կերպով քո արած աշխատանքը։ Ամբողջ ծրագրի ընթացքում մենք ասացինք Գաբաջյան, Գաբաջյան, այսինքն տեսակը մարդը Գաբաջյանը մեծ ներդրում ունի փաստորեն ձեր մոտ և հոգեբանական։ Իհարկե, նաև այն ընկերներից է, որ բացի լավ տաղանդավոր դիզայներ լինելուց զատ, նա նաև իմ հարազատ ընկերն է արդեն այս տարիների ընթացքում դարձել և այդ հավատը սեփական ուժերի հանդեպ, որովհետև երբ հաղթում ես, բոլորը քո կողքին են, բոլորը հավատում են այդ բանին, բայց շատ կարևոր է, երբ նախքան հաղթելը, որ մարդիկ իսկապես հավատան քեզ։ Ես իսկապես շատ ուրախ եմ, որ նման մարդ կա իմ կողքին ու ես իսկապես գնահատում եմ դա։ Ինչ նոր ծրագրեր ունեք, որտեղ սպասենք, ինչ սպասենք։ Շուտով լինելու է տեսահոլովակ հայ երկինքը, երկ աղոթքը, այո, քանի որ սիրվել էր մարդկանց կողմից և ես պարտադիր ուզում եմ, որ դա լինի, ես վստահ եմ, որ դուք կլուսաբանեք։ Դուք անպայման վստահ եղեք, որ ես դա կլուսաբանեք։ Այո, մյուս ամիս կլինի նաև Մոյպուց երգի տեսահոլովակը և այդպես անդադար աշխատանքներ, համերգներ, մի խոսքով բուրըն աշխատանքային պրոցեսի մեջ եմ։ Մենք անհամբեր սպասում ենք ձեզ և հույս ունենք, որ անդադար կլսենք ձեր անուն ազգանունը, Անահիտ Հակոբյան մրցանակ, Անահիտ Հակոբյան հաղթանակ և այլն։ Իսկ եթե ոչ մրցույթներ, ապա ձեր գեղեցիկ կատարմամ, ձեր գեղեցիկ շքեղ տեսքով կուրախացնեք ձեր հանդիսատեսին։ Պարտադիր։ Շնորհակալ եմ, որ եկաք։ Ես եւս շատ։ Անահիտին մաղթում ենք երջանկություն այն ընտանիքում, որը դեռ նոր պիտի ստեղծվի, հաջողություն երկարվեստում, հպարտանում ենք նրանով, իսկ մենք կհանդիպենք խոստանալու։